Օգտականներն են Խաչատուր Հովանեսյանն ու Նարեկ Պողոսյանը, սկսված է մրցավեճը, 4 պաշտոնյա Վարդան Վարդումյան, խաղի տեսուչը Անդրանիկ Բոնջուկյանն է, պատվիրակը Գեորգ Սաֆարյանը, խաղամեկնաբանում է Արման Աբելյանը, մագիստրին օգտելու պաշտպանության ժամանակ, նորից Գուստավո Մարմենտինի, արված գոլ! Շքեղ գոլ է խփում Գուստավո Մարմենտինին, նույն հմայքով ներկայանում է Մարմենտինին, ահ, շատ երկար ժամանակ նրան տվեցին Արատի խաղացողները, վերջում միայն Մալաքյանը մոտեցավ, բայց դա չխանգարեց Մարմենտինին, Ալաշկերտը այս մրցաշրջանում, հետևենք այս Ստուգանայինին, շատ վտանգավոր էր, Գուստավո Մարմենտինի խաղի միակ գոլ հեղինակը, փոխանցում է գնդակը Ստուգանային հրապարակ, Դեսիրե, ահա և նորից իր մասին խոսելու առիթ է տալիս Դեսիրեն, 11 մետրանոց է վաստակում այս խաղացողը, այո կարելի է իրացնել, Գուստավո Մարմենտինի, 2-0, Մարմենտինին առաջին կեսի գլխավոր գործողանձն է, փայլում է բրազիլիան, որից 4-ը Ալաշկերտը ակտիվություն ցուցաբերում է, սակայն շատ ավելին նա կարող է անել, գուցե հիմա անի Ռանսոմի Բե, նաս գնդակով ու ի վերջո սխալվեց, Ռասինես, մտնում է Տուգանային հրապարակ, Ռասինեսը, Չիտեյշվիլի արված և պարտադրում դիրքային ֆուտբոլ խաղալ, անի, և հիմա Արատը կարող է գոլ խփել, 2-1, կրճատում է Աշվի տարբերությունը Արարատը, ազատ տարածություն, հակագրոհ, և այս գրոհը կյանքի են կոչում, փոխարինման մտած երկու ֆուտբոլիստները Բերտրան Մանին փոխանցեց, Ռամսես Դոնֆակը եզրափակեց, արագություն զարգացրեց, անցավ Վիլյամից և թույլ, բայց ճշգրիտ հարվածով գրավեց Այվազովի պաշտպանած դարպասը, հա թե ինչու չպետք էր թույլ տալ Արարատին հակագրոհել, ազատ տարածություն այս թիմը սիրում է հելես գնդակը Ռասինեսից, Բերտրան Մանի հարված է նախապատրաստում, փոխանցում Մալիկ Բերտե, ամբողջությամբ վերահսկում է հանդիպան ընթացքը, սակայն մեկ դրվագը ամեն ինչ փոխել է, և հաշիվը, և թիմերի տրամադրությունը, տրամադրվածությունը, խառ իրավիճակում առավելություն ստացավ Միմիտոն ու կարող է շանձ զամպատ խաղարկում Մալաքյանը, և հիմա կատարում փոխանցումը, Իբե, Ռանսոմ Իբե, դիրքը շահել էր արված, և մի փոքր շեղ է ստացվում, այ քեզ դրվակ, նման դիրքից առանց մրցակիցներից որևէ մեկի հսկողության պետք էր պարզապես գրավել դարպասը, ինչը տեղի չունեցավ, խաղնավարտված է Ալաշկերտը, ծանր բարդ պայքարում հասնում է հաղթանակի 2-1 հաշվով, ընդհատում իջ առանց հաղթանակների շարքը, որը բաղկացած էր 3 հանդիպումից,